վերաբերում է նախախորհրդարանի հետագա աշխատանքներին եւ ներկա պահին, ասենք, քաղաքաշինության ճարտարապետության հետ կապված խնդիրներին։ Ես կարաչարկեի հետեւյալը, որ յուրաքանչյուր ոլորտում միայն մասնագետները գիտեն, թե օրենքի մեջ մեր օրենքը շատ լավ օրենք է, ամեն դեպքում մեր օրենսդրական համակարգը որոշակի լուրջ արմատների, հիմնարար փաստաթղթերի հիման վրա կառուցված ծառ է, որը քանդել, կտրել իհարկե անիմաստ է, հնարավոր չէ, մենք ուղղակի կգնանք կործանման։ Ես կառաջարկեի, որ յուրաքանչյուր մասնագետ իր մասնագիտության իր սպեցիֆիկ ոլորտում գիտի օրենքի թույլ եւ ուժեղ կողմերը եւ բոլոր այն խոցելի կետերը, որտեղ հնարավոր են կոռումպացված իր միջոցառումների իրականություններ, որտեղ առկա են տարբեր տեսակի զարտուղի ճանապարհների հնարավորություններ եւ խոցելի կետերը դասակարգելով ըստ առաջնահերթությունների, այսինքն պրիորիտետների, որտեղ են ավելի առաջնահերթ, որտեղ են ավելի վտանգավոր նման լազեյկաների առկայությունը, յուրաքանչյուր հանձնաժողովի ժամանակ յուրաքանչյուր մասնագետ ինքը ներկայացնի այն կարծիքով, մեր օրենքը իմ մասով ունի այսպիսի թերություն, որը անընդհատ կիրառվում է թեկուզ քաղաքաշինության ոլորտում, անընդհատ կիրառվում է տվյալ մարդկանց մոտ։ Հասկանում եք, եթե մենք քննարկումը իրականացնում ենք անհատների ուղղությամբ, այսինչ կառավարիչը այսպես արեց, այսինչ քաղաքապետը այնպես արեց, դա անվերջության մի քննարկում է լինելու, հազարավոր տարիներ այդպես եղել են, հավատացեք, հազարամյակների վեր նույն խնդիրները եղել են։ Մենք ոչ մի տեղ չենք հասնի։ Հիմա ես կարծում եմ, որ նախախորհրդարանի բուն նպատակը այն է, որ մենք ոչ թե առանձին խնդիրների շուրջ, իհարկե, ինչ խոսք նաև այս հավաքների ժամանակ գաղափարական ուժեր ներուժը պիտի օգտագործեն, եւ մարդիկ, ովքեր երազեք չեն նոր խնդիրների, որոնց կարելի է մասնակցություն ունենալ, դրանք էլ լինեն, բայց դրանք լինեն զուգահեռ, իսկ հիմնական աշխատանքը ուղղված լինի առաջնահերթ օրենսդրական համակարգում եղած թերությունների վերհանմանը, առաջնահերթությունների շարադրմանը եւ լուծման հնարավոր ռացիոնալ տարբերակների առաջադրմանը։ Այդքանը, ես կարծում եմ, այո, շատ շնորհակալ եմ։ Նախախորհրդարանը նախատեսված է 33 անդամ ունենալու համար, այսօր մենք 30 ենք։ Գիտեք, եթե ձեր մեջ հավիտան որ հետաքրքրված են գործունեությունով, կարող են քննարկել հետագա մեր համագործակցության ֆորմատները։ Բնական է, որ 30 մարդ, եթե 30 հոգին տարբեր ոլորտներից են եւ մեր ոլորտներն ավելի շատ են իրականում եւ մասնագետների կարիքն ավելի շատ ունենք։ Եվ հենց դրա համար են կազմակերպում այս քննարկումները։ Այսօր մենք պարզեցինք մի քանի կարևոր ձեռասաց լազեյկիկը, որոնցից օգտվում են իշխանությունները։ Դա սա բերենք անում խնդիրները, բերենք անում խնդիրները, հետագայում դա կվերածվի փաստաթղթերի, ինչու՞ չէ, նաև կնարկենք Տիկին Մարինայի ասածը, որ միգուցե ստեղ ծնվի մի փաստաթուղթ, որը դա կստորագրենք մենք, նրանք եզակացություն եւ դա կհիմնավորված օգտագործենք։ Ամեն ինչ, ամեն տեսակ պայքարի բոլոր տեսակները լավն են օրենական շրջանակներում, պետք է փորձել ամեն ինչ։ Ինչ վերաբերում է ձեր այն հարցին, որ ես առաջարկում էի, որպեսզի առաջնահերթությունները դասակարգվեն, ընդհանրապես առաջարկում եմ նախնական աշխատանքի համար նախնական բնույթը, որ յուրաքանչյուր հանձնաժողով հավաքվելիս նախ խնդիրն այն է, լավ ես հիշեցի հարցը, ես նկատի ունեմ, որ նախախորհրդարանը անմիջապես դա անի, մենք ունենք հրավիրյալ մասնագետներ, որոնք ավելի արժեքավոր այս պահին արժեքավոր են իրենց զուտ իսկապես մասնագիտական գիտելիքներով եւ այդ ներուժը օգտագործել։ Ես հետ եմ ասում, նախախորհրդան ունենա իր ենթահանձնաժողովները։ Անպայման։ Մենք ունենք այդ հանձնաժողովները։ Պարզապես ունենա այդ ենթահանձնաժողովները։ Հանրային քննարկումների ժամանակ այդ հարցերը վերհանեն։ Ես տեղյակ չեմ շատ։ Մենք եթե նկատեցիք, հենց դրանով է զբաղված։ Մենք բացի այդ հանձնաժողովներից ունենք 11 հանձնաժողով։ Արտաքին հարաբերությունների մշակույթ, կրթություն, սոցիալական, աշխատանքային, տնտեսական եւ հանձնաժողովները բաց են մասնակիցների համար, խորհրդակցական ձայնի իրավունքով մասնակցական, ես արդեն ասացի, որ մենք 3 լուրջ մարդկանց պակաս ունենք մեր մեջ։ Մենք ենք աջակիցներ, մենք ենք աջակիցներ փնտրում եւ պրոֆեսիոնալների շրջանակներում եւ ակտիվիստների շրջանակներում եւ այս լուսումներն էլ հետապնդում են հենց ասած նպատակները։ Մենք ինքներս այդ մասնակիցների մասնակիտական խորհուրդները եւ եզակացության կարիքն ունեն։ Այնպես եթե ձեր մեջ կան մարդիկ, որոնք պատրաստ են մասնակցել այս գործունեությանը, մենք բաց ենք։ Խնդրեմ, ամեցեք։